Այսօր հոկտեմբերի 17-ն է, Վրաստանում եղանակը կտրուկ վատ տարածել է։ Մեր բնակիչների մեծ ամասնությունը դեռ բերքահավաքը չի ավարտել։ Կան ընտանիքներ, որոնք դեռ անգամ չեն սկսել։ Սպասվում են տեղումներ անգամ ձյան տեսքով և օդի ցածր ջերմաստիճան։ Ինչքանով կդիմանա չհավաքված բերքը այս սառը օդին, կփչանա արդյոք, թե ոչ։ Բերքահավաքի աշնանային օրեր ու ջավախցին կրկին կանգնածը մեծ հիմնախնդրի առջև։ Ապրուստի միջոց հանդիսացող հողագործությունը այս տարի ևս անակնկալներ մատուցեց։ Կարտոֆիլի ցանկատարածությունները մնացել են ձյան ջերմակ սավանի տակ։ Ես ցոնը քո լապան չի բերը, Էկվանոր մարոս սխմեց, կարտոլը սարը գերնոր դուրս է։ Ներսնա, ուժե խորեն մարոս սարը գը, մինչե մարոս չեղնի, սիկ չի կայնի։ Եդիկ վերնաս է։ Է եղանակ եպ լազատ տվեց, որ կարտոլը տորի հասավ, թոն եղավ ամեսըն թոն գուկա, եպ հավակեի մերիք։ Մարդ է պետք, որ հավակե, սատը տեխնիկա չեն, այդ կան պանվոր պետի տանես, որ հավակես, դժվար է։ Մարդիկ աջերցրել են, հիմիա պաստե առաջ են կարնուշ կարող է սարը։ Եդիկ եպ չորանա, որ նորից կարլինան քանդե։ Շապատներ գտեղ։ Եկան ամեն տեղ եկա, կեսը քանդել են, կեսը ունի լրիվ խոչ են պերծը, դիա տաշտերը պետք ասե կարտոլի կեսը դուրսն է, այդպես է, լավ բան չկա։ Ինչպես նշեց կատնատու գյուղի մասնագետը, գյուղում բնակիչներից մեծ մասը դեռ չի քանդել կարտոֆիլը, ու եթե լինեն սառնամանիքներ, բերքի որոշ մասը կփչանա։ Այսօր առավոտ ելանք, որ արդեն դուսը լարեմությամբ սիպտագած, ծամերը եգելնեստել է մերքով, այդ վիճակն է, ժողովրդի վիճակը շատ ծայրահեղ է, այդիկ բնության տարվածքը ոչ մեկն է մեղավոր չեն, բնության դեմ պայքարելու համար հեշմեքսե չենք գնա պայքարել, ինչ-որ տվել է ենով կենանք առաջնորդվի, դժվարությունները շատ են գեղացուն համար, մեր ջավախք աշխարհի համար, բերքահավաքը շատ դժվար է, գնիրը շատ բարձր, աշխատուշ չկա, շատ ծանր վիճակ է ժողովրդին համար, մեր գեղի դարությամբ 50-60% բերքը հելը դուսն է, ու ասեմ սարսափելի վիճակ է, շատ թաց, չամուր, կսպասենք երևի, կսե որը աստու կամքով է, կուղորդին կախեր, եղանակը տա աստված լավ է լի, կարողանա մարդիկ իրենց չարչարանքը կոնե տեղ բռնե, կոնե ինչ ասած ձմեր վտակից կարողանան դուրս գալ այդ կամ բան։ Այս տարվա եղանակի պատճառով էս ամենը, եղանակը շատ անձրևային էր սկզբնական շրջանից, մինչև ասենք թե խոտի հավքը բանը քաղեցին, արդեն անձրևները տվեց, մինչև այսօր այսօրվան է։ Երկրորդ կենը, երկրորդ օրը չորնալու կլի, նորից անձրևն այսօր է ձուն։ Մահանադի վիճակն է մեր ժողովրդի վիճակը ինչ-ի։ Եթե մինուսավոր կնաց երկուրի կաշճան, դուրսը մնացած կարտոշկեն, ինվերնոր ասենք դուրսն է, դոնք անբայման սարենք, ամեն դեպքում մարոս էրավորա, էդի կեջ 30%-ը պերքի դուրսը մնացած, էդի ծրդահարվի հարդովուս, 30%-ը ծրդահարության տակ են։ Նինոս Մինդայի մունիցիպալիտետի շատ գյուղերում 60%-ից ավել ցանկատարածություններ անբարենպաստ եղանակային պայմանների պատճառով մնացել են ձյան տակ, իսկ եղանակը դեռ պայծառորեր չի խոստանում։ Ինչ անի հողագործը, երբ կարտոֆիլը հողին հանձնելու օրից արել է հսկայական ծախսեր, ու դեռ պիտի անի բերքը տուն հասցնելու համար։ Ну и харке ձունը կենեգը խոնավությունը սա հողին տակը կասնի, մինքան քիմիկատու ազոտ է տավել են, այդի դուր գումարած, եթե հանգարս մարոզն է տավից փչանակը, բայց այդ ինքան են ցանե օր չափի ծամանից դուրս, նախ աշխատող ուժն է պակասի արդեն, աշխատող ուժն է 100 լարի գուզե, քարտով ցանողներն է քսեն թանգը, բայց թանգին չի, հալը այս տարի ինքան քարտոր կա, որ հալը ժողովողը, մեդաձե դե ժողովողը իշկան քարտոր գժողվի, դեմբոլ այս տարվա տարի լիկա, 100 լարի դիշպարը, 100 լարի մետի խանութ կեզի ոչին չինտը, 100 լարու հեշ բան չես արել բացարձակ, այսօր մեղադարին քարտոր ցանողները տարակտորիստին թանգ է, թանգ չէ, անվորակ զապճասն է շատ, կապատերնին արդեն ամեն 50-60 տարեկան է, մի պատճեր մինը արժե 20-30 լարի, գիտասկին, վերնոր բերեդանը այդ կապատելը ընդունակ չէ, արդեն այդ ուժը չունի, որ այդ քարտորը բանը ջարդի դի, պարզ բանը, որ թեզադարն է դանը,
Kartor gitanın hektarları ob, çe haşvar gerat. Yeter du tanist haşvar çesin, badval çunist, transport çunist, aşkadoğuş çunist. İle hektar huysin ve huys, huys tere u tanist ke. E demek siz kartoru gin çuni, mekta gengte ve mi tane? İnci gitanı sur, tane enkan ve kanor du yegamut kagız kame kuk tane darur yayın. Mi tane? Hemi galok darin oren aveli şat gitanın. Մեգե գերացում աբրանքը գինչ ունի կանոր հենց գինը ցագող իրանք են հենց իրենք են գինչ ցագողները վերոնք որ վարգով արել ցանել են քարթոլ էդիկ տագե էդիկ ուզե ճուզե քարսունե իծուն գապեկո թուրքին դա դուր կը տփագե չո էդ մանը գինը գնաց քարթորին գինը ցագողը ժողովուրդն է ոչ թե դասի մարդիկը 100 լարին թանկ չէ ժողվելու համար 4 լարինը թանկ չէ քանդելու ցանելու համար։ Անկախ ամեն ինչից մարդիկ դեռ հույսները չեն կորցնում, մտածելով որ օրերը կբացվեն, իսկ թե ինչպես իրենց կարտոֆիլը կհասցնեն տուն, մեր լրատվականը կլինի հետևողական։